Բայց այսօր գործող իշխանությունը ի դեմս իր ղեկավարի ամենաշատն է արհամարում մարդու իրավունքները Հայաստանի Հանրապետությունում։ Տեսեք այսօր ոստիկանությունում ինչա կատարվում։ Ասենք ի վիճակին 7, 8, 10 ոստիկան մի երիտասարդ աղջիկա ձեռքերը օլորել եւ խաղաղ ցույց անելու համար, խաղաղ ցույցին մասնակցելու համար տանել ոստիկանության բաժին։ Բայց այսօր ազգային ժողովում հենց նույն ոստիկանության ինչ է կոչվում, նախարարը հաստատեց, որ այսքան տարիների մեջ նման օրիգինալ կերպով, այդքան բարեկիրթ կերպով որևիցե ոստիկանական աշխատանք չի եղել, քան այսօր է։ Այսինքն, տեսեք, դուք հիմա ասում եք, բայց հիմա տեսեք, նախարարը ամբյոնից բարձր ուրիշ բան է ասում բոլորը։ Ինքը ճիշտ է ասել։ Երբեղե այսպիսի այլանդակ բարքագից ոստիկանությունը չի դրսևորել քաղաքացիների նկատմամբ։ Այո, ինքը շատ ճիշտ է ասում։